Ողջույն հայրենակիցներ, Պողոսն է Առաքելյան, մի փոքր սպասենք մի քանի հոգի թող մեզ միանան եւ սկսենք խոսել այն նյութի մասին, որը որ եփվում է այսօր բոլորիս մեջ, իմ կարծիքով, բոլորս ուզում ենք ինչ-որ ձևով արտահայտվենք, հասկանանք եւ այլն, ոմանք գնում են քիչ, մի որոշները գնում են ավելի խորը, ուզում են վերլուծել, ուզում են հասկանան թե ինչ է կատարվում մեր շուրջը եւ ես էլ իմ չափով եմ ուզում վերլուծել եւ հասկանալ եւ ուզում եմ ձեզ հետ վերլուծել, որպիսի մենք յուրաքանչյուրս մեր էներգիան, մեր հասկացողությունը ի հայտ բերելով կարողանանք ընդհանուր ինչ-որ մի բան գոնե եզրեր գտնել։ Մեր տղաները սահմանում պաշտպանում են մեզ, մեր հայրենիքը, մեր հողը, մեր տղաները սահմանին կանգնած ապացուցեցին, որ իրենք հզոր են, իրենք սեփական հայրենիքի տեր են եւ ոչ թե շինցու 100 տարեվա պատմություն ունեցող ինչ-որ մի երկրի վարձկան բնակիչներ կամ վարձկան զինվորներ կամ եսի մինչեր, սադրիչ տականքներ, այլ իսկապես մարդիկ են, ովքեր սեփական հողից են ծնվել, սեփական հայրենիք բառը հասկացողությունը ունեն եւ այդ հայրենիքի համար նրանք պատրաստ են կռվելու։ Բայց այս անգամ գոնե տեսնում ենք մի մեծ տարբերություն, որ ոչ թե միայն այդ տղաների կամքը կա հայրենիքի համար կռվելու, որը որ նույն տղաներն էին մեր հերոս տղաները, որոնք որ ապրիլյան քարորիայի ժամանակ կռվեցին։ Պարզապես այս ժամանակ այս օրերին այդ նույն հայրենանվեր երիտասարդների ազգայնական տղաների թիկունքում նաև կա կանգնած հզոր պետականություն, հզոր պետություն, գոնե իրենց սիրող, իրենց հարգող, ոչ թե իրենց անակնկալի բերող պետություն, որը որ ջանքեր չի խնայել այս կարճ ժամանակահատվածում նրանց զենքով, զինամթերքով, սնունդով եւ ամեն ինչով ավելի ապահովելու։ Եվ այս պատճառով այս տղաները այսօր կարողացան եւս երկու դիրք գրավեն, անցնեն առաջ այդ սրիկայի հակառակորդի սադրիչ ուժերի դեմ կանգնելով գնալ առաջ, հասկանալով, որ իրենց թիկունքում իրենց ղեկավարությունը, իրենց գլխավոր գերագույն հրամանատարը եւ այլն իսկապես իրենց մասին են մտածում։ Սա ոչ թե մի խնդիր է, որը որ իրենց համար անակնկալի պետք է բերվեր, այս տղաները չպետք է ունենան իրենց զորանոցներում զենք զինամթերք բահերով գնալ կռվելու, դա այդ կամքը միանշանակ կա յուրաքանչյուրի մեջ։ Այդ կամքը հայի միանշանակ կա յուրաքանչյուրի մեջ։ Դա ոչ մի անգամ թող ոչ մի թշնամի հակառակորդ հանկարծ չկասկածի, թե հայի մեջ ինչ կամք կա, որտեվ հայը իսկապես այդ ավետյաց երկրից ծնված մարդ է։ Նրանց չեն բերել 100 տարի առաջ ինչ-որ ծրագիր իրականացնելու, ինչպես որ նրանց բարեկամներին, ովքեր իրենց այսօր սատարում են, ասում են մենք ձեր թիկունքին կանգնած ենք, բերել են մի 1000 տարի առաջ ինչ-որ ծրագիր իրականացնելու, որովհետև եթե այդ տարածքում մնային հայերը, իրենք իրենց երկրի պատմական հզորությունը, իրենց սիմվոլիկան, իրենց ամբողջ պատմական ուժն ու ամեն ինչը կբացահայտեին, կհանեին մեջտեղ եւ այն շինցու պատմությունները, որը որ պատեց մարդկությանը, հասարակությանը համաշխարհային մասշտաբով այս մոտավորապես 2000 տարվա ընթացքում, այդ ամեն ինչը կբացահայտեին իրենց պատմական ճշմարտություններով, իրենց պատմական հզորություններով։ Դա կաներ հայ մարդը, բայց քանի որ այդ տարածքները հսկայական մի երկիր մնաց ոչ մեզ, այլ մնաց բարբարոս մարդկանց, ովքեր որ ոչ պատմական արժեքներ են գնահատում, ոչ հասկանում, ոչ ուզում են հասկանան նույնիսկ թե ինչ է այդ սիմվոլիկան, այդ պատմությունը, այդ հզորությունը եւ այլն, այլ նրանք ուղակի բարբարոսներ են։ Այս տեսակ էլ նաեւ դրված է այստեղ, այսօր Ադրբեջանում, այդ նույն մարդիկ, այդ նույն ձևով դրված մարդիկ են, որոնք որ չունեն հայրենիքի արժեքներ եւ նրանք նույնիսկ ունենալով հզոր զինամթերք եւ այլն չեն կարող երբեք հաղթել այն կամքին, այն հոգուն, այն ոգեղեն ուժին, որով որ լցված է այսօր հայ մարդը, այդ հայ երիտասարդը այդ սահմանին կանգնած։ Բայց մենք պետքա մի քիչ ավելի խորը գնանք ու վերլուծենք առհասարակ թե մենք
որտեղ ենք սխալվում եւ մենք մեր մեջ պետքա փորձենք գտնել այդ սխալները մեր ու պատմական արժեքներով եւ ամեն ինչով պետքա հասկանանք թե որտեղ են մեր սխալները ինչից ենք մենք այսքան տուժում եւ պետքա այդ ամեն ինչը փնտրենք այսօրվանի մեջ եւ պատմական զուգահեռներ տանելով հասկանանք թե որտեղ ենք սխալվել եւ շարունակում ենք էլի սխալվել եւ այլն գիտեք գալիս է մի հատ པարզ հասարակ մի բանի փառամոլության աթոռի կռվի եւ այլն, չէ՞։ Որտեվ եթե մի հատ նայենք մենք հետ կտեսնենք օրինակ պետություններ, որոնք որ չեն ունեցել ընդհանրապես ոչ մի պատմություն, ազգեր, որոնք չունեն նույնիսկ ազգային գենետիկ որևէ մի բան, գենոտիպ եւ այլն, խառնուրդներ են, խառնածիններ, չգիտես ինչեր են, եւ իրենք ուզում են այսօր ներկայացնել, աշխարհին ներկայանալ, իրենք իրենց մասին ֆիլմեր են նկարում, ուզում են Երևան, որ իրանք հզոր են ունեն հզոր պատմություն, ունեն անցյալ, նույնիսկ վերցնելով պատմական փաստերից, որտեղ որ իրանք նույնիսկ գոյություն էլ չեն ունեցել այդ պատմության ընթացքում։ Գիտեք, այս վերջի շրջանում ես անընդհատ նայում եմ թե պատմական բաներում, էջերում եւ այլն ինտերնետում, թե ֆիլմեր են նկարում, ֆիլմեր նկարված ֆիլմեր, որտեղ ցույց են տալիս, որ թուրքերը ինչ որ չգիտեմ հազարամյակների պատմությունով իրենց սուլթանատներում ունեցել են սենց դուք չեք էլ կարող երևակայել թե ինչեր են ցուցադրում, սարքում, ֆիլմեր են սարքում, ներկայացնում, որ իրենք ունեն ինչ որ հզոր պատմություն, որպեսզի իրենք ներկայանան աշխարհին որպես այդ բնորանի իրական տերերը, ոչ թե որ այդտեղ եկել են իրանք գրավիչներ են եղել, զավթիչներ են եղել եւ այլն, այլ իրական տերերը։ Մենք այդ նույն միջոցին, որ մենք կարող ենք իրական մեր պատմությունը վերցանել, ինչ որ բանալ, ինչ ենք անում։ Հիմա կասեք ով է սխալը, չէ՞, այդտեղ մարդիկ 2 կոպեկի համար ենթադրենք վերցնում են ու օտար ազգերի ֆիլմերը, սերիալները, չգիտես ինչ զիբիլները թարգմանում, ներկայացնում են ձեզ, ձեր հայկական բիզնեսների գովազները դուք ձեր փողերը տալիս եք եւ այլն եւ դրանով այդ ֆիլմերն են ստեղծվում, փոխանակ ստեղծվեն պատմական ֆիլմեր, որ այս ազգի, հայ ազգի, որը ունի իսկապես հզոր պատմություն, դրան ներկայացնելու, մենք ցույց ենք տալիս խայտարակ ինչ-որ բաներ, մենք մեր թե աշխարհին ցույց, թե մեր ժողովրդին ավելի վատ, ասենք ավելի վատ արդյունքը դրա, որ մեր ժողովրդին, մեր երիտասարդությանը չենք ցույց տալիս, թե մենք ով ենք ընդհանրապես պատմականորեն, ինչ ենք մեզանից ներկայացնում, ովքեր են մեր պապերը, այսինքն, գիտեք, այդ սիմվոլիկաները, այդ ամեն ինչերը մարդուց խլում են լիքը բաներ, կամ մարդուն տալիս են լիքը բաներ։ Եթե հայկական լեռնաշխարհ բառը փոխանինվում է Կովկասով եւ մենք անընդհատ այդ Կովկաս բառը ընդունում ենք, մենք հասկանում ենք, որ հայկական լեռնաշխարհ չկա։ Մեր սերունդները հասկանում են, որ կովկասցիներ են իրանք կամ եսի ինչ են, հասկանում եք այդ հայկական լեռնաշխարհ, հայկական լեռնաշղթա, չգիտեմ ինչ, այդ բաները իրանց մեջից իրանց ուղեղից հեռանում է։ Դա ցավ է։ Ինչի՞ց է տենց բաները գալիս։ Որովհետև այդ աթոռի կռիվանող, փողի կռիվանող, 2 կոպեկի համար ծախվող, գնացող եւ այլն մարդիկ շատ են ցավոք սրտի մեր ազգի մեջ։ Շատ են։ Գիտեք, նայեք այսօր ձեր շուրջը մի հատ էլի։ Տեսեք թե ինչքան մարդիկ ինչքան գույներով փոխվեցին, հա? Ինչքան մարդիկ իրանց աթոռի համար գույներ փոխեցին։ Շատ չնչին մատերի վրա ցույց տալ, մի մարդու անունը տամ պարզ, եւ վստահ եմ, որ բոլորը սիրում եք այդ մարդուն, ոնց որ ես եմ այդ մարդուն սիրում։ Լևոն Շիրինյան։ Աթոռի կռիվ չի անում։ Մարդը գիտելիք ունի, փորձ ունի, այդ իր գիտելիքն ու փորձը անկախ դրանից աթոռ կա, չկա, ինքը հայրենիքին է նվիրում։ Ինքը հայրենիքին է տալիս, ինքը ուզում է, որ այս հայրենիքը, այս զավակները, այս հաջորդ սերունդները ունենան ոչ թե շարունակեն կորցնել, այն որ եկան 450,000-500,000 քառակուսի կիլոմետր պետությունից դարձան 29,000 քառակուսի կիլոմետր, այս մարդը հասկանում է, որ այդ տեսակ դավադրությունների, դավաճանության փողերի ծախվելու չգիտեմ ինչի համար, աթոռի կռիվների, եթե մեկը խոստանա կապ չունի ինքը որ երկրից է, ինչա, մենք կգնանք, կտանք իրան ամեն ինչ, թեկուզ որ մսաղացի բերան տանենք որոշ մարդկանց եւ այլն, կապ չունի, կարևորը աթոռ ունենանք, կարևորը փող, փառք, չգիտեմ ինչ։ Բայց նաեւ կան այդ տեսակ մարդիկ, չէ՞, ովքեր էլի եմ ասում։ Լևոն Շիրինյան, մարդը նվիրվում է իր ամբողջ գիտելիքներն ու ամբողջ կարողությունը նվիրում է անկախ դրանից, որ ինքը աթոռ չունի։ Բայց իրան աթոռը չի կարևոր, ախր այդ աթոռները մնայուն բաներ չեն, դուք հասկանում եք, երբ որ մարդիկ կարողանան հասկանան էություններ, երբ որ իրանց տրամաբանության մեջ սկսի մտնել
թե ինչ է նշանակում հայ լինելու արժեքը եւ այլն, իրանք ոչ թե աթոռի կռիվ կտան, ոչ թե 2 կոպեկի, ոչ թե որ ով է իրանք սատարում ու ասում գնացեք առաջ ու ասեք էս բաները, տպեք սենց բաներ, գրեք սենց բաներ, խոսացեք սենց բաներ, սադրանքներ արեք եւ այլն, գնացեք ասենք հայ զինվորի հագուստները հագեք, ընկեք մեջտեղ մի այլանդակություն արեք, թող ձեզ ասենք ձերբակալեն, էդի Երևանից մամուլի մեջ ընդհանուր, որ հայ զինվորի դիմաց հայ ոստիկանը ձերքա բարձրացնում, ասֆալտինա փռում կամ եւ սենց լիքը սրիկայություններ ու սադրանքներ։ Ինչի համար են սրանք անում սա։ Իրանց փողի համար, իրանց парքի համար, իրանց չգիտեմ ինչ մի բանի, որը որ անարժեք մի բան է, անարժեք մի բան, հասկանում եք։ Սրանք չեն հասկանում, բացարձակապես չեն հասկանում այդ տեսակ մարդիկ, ովքեր որ փողով ծախված են, որ իրանք երբ որ հանկարծ օրից մի օր հիվանդանան, օրից մի օր որ զգան իրանք տկար են, աշխարհից գնալու են, իրանց այդ հավաքած այդ փողերն ու կոպեկները իրանց չի փրկի։ Իրանց կփրկեն են մարդկանց քաջալերանքն ու սերն ու հարգանքը եւ մոտեցումը եւ այլն, ովքեր որ իրանց գնահատել են որպես մարդ, բայց այն մարդիկ ում թվում է որ իրանց գնահատում են իրանց փողի համար, իրանց կողքի կայնած մարդիկ այդ գնահատանքի կեղծ խոսքերը որ ասում են պատրաստ են ամեն վարքյան իրանց կոկորտը կդրելու հենց իրանց փողի համար։ Այդի չեն հասկանում այս տհասները։ Այդ դա է ցավալի, որ վեր են կանում ու այս օրերին, որ այնտեղ սահմանի բերանին թուրքը իր կեղտոտ գործն է ուզում անի, այս համաշխարհային համաճարակի շրջանակներում, որ բոլորը ինչ որ խառը ուրիշ վիճակների մեջ են, թուրքը իր կեղտոտությունն է ուզում անի, ստեղ երկրի ներսից կանգնած չգիտես ինչեր են դուրս տալիս։ Վարչապետի տղան զորացրվեց, նոր ուրեմն ինչ որ մի ախր սենց տհասություն, այս մակարդակի տհասություն կլինի, ինչի եք դա ասում, որտեվ թվում է ձեզ, մեկը ձեզ մի բան է խոստացել, ասել են կարող է աթոռ տանք կամ փոքր մի հատ աթոռիկ, կամ մի հատ պուճուր սեղանիկ, դրա համար եք գնում սենց էշություններ դուրս տալի ախր։ Ախր չի կարելի, չէ՞, պիտի մարդ մի քիչ մտածի, գիտեք, ազգեր կան, որոնք որ չունեցած ոչ մի բան չեղած տեղից հայրենիք ու երկիր են ստեղծել։ Իսկ ազգ կա, որ գիտությունով զինված, գիտելիքով զինված, սեփական հսկայական հայրենիք ունեցած, կոպեկների համար մի կողմից սրա ձեռից նրա ձեռը վազելով, սրա գրկից նրա գիրկը թռնելով, կորցրել է իր եղած չեղածը, որ կոպեկի համար ստեղծել է մի բաներ, որը որ ազգային արժեք չի տալիս, իր ժամանակն է դրել, մարդկանց թվում է թե փողն է հարստությունը, չեն հասկանում, որ իրանց ժամանակն է իրանց հարստությունը, ժամանակն է իրանց աստվածությունը, որ իրանք այդ ժամանակի մեջ են անմահանալու մի բան անեն, որ իրանք մնան, որ իրանք արժեք ունենան, սերունդի համար, մեկի համար, մյուսի համար, ազգի համար, երկրի համար, հայրենիքի համար, որ իրանք արժեք ունենան մի կոպեկի, ոչ թե իրանց փողն է իրանց արժեքը, իրանց հարստությունը, այդի չեն հասկանում մարդիկ, եւ դրա համար գնում են տրվում են այն բաներին, որ իրանց այդ կեղծ հարստություն կոչվածը, որը որ միայն նյութն է, միայն այդ նյութապաշտություն իրանց տանում է կործանման, այդ մարդկանց ոչ մեկի անունը ոչ մեկը հիշելու, եթե հիշեն էլ հիշելուց առաջ մի հատ մորն են հիշելու, հետո իրանց, չեն հասկանում այդքան բանը, այնինչ կան մարդիկ, ովքեր որ այդ ամեն ինչի վրա թքած ունեն, կարամ այդ հասարակ մայկա կամ մի հատ հասարակ սարոշկա հագնի, բայց գլուխը լցված, իր ազգային արժեքներով, իր փորձը, իր կյանքը, իր ջանքերը չխնայի տա իր ազգին, ամեն ինչով որ կարա, ու այդ մարդը դառնա անմահ, դե հիմա գնա այդ սաղ փողերը թոտանեն ուտեն, էսկոմ ենկոմ սենց մսխեն ու դու գնա մերի, վերջացի, հողեիր հող դառնա սեղի, ուտենանք ում են հիշում, ում են ճանաչում, ում են գնահատում ընդհանրապես, այդ ձեր 2 կոպեկի այդ աթոռի համար վազք անելով, այդ 2 կոպեկի համար սրաներա բերան թքելով եւ այլն, մարդկանց եթե թվում է դրանով իրանք պիտի կարողանան հարստանան, իրանք դրանով պիտի կարողանան ինչ-որ իրանցից մի հատ արժեք ներկայացնեն, ինչ-որ մեկը պիտի իրանց հիշի, մեկը իրանց համար պիտի լացի կամ մեկը իրանց համար պիտի մի լավ խոսք ասի կամ իրանց անունը տալուց պիտի փշաքաղվի իր մարմինը, սխալվում են, ոչ մեկ մեկին քրֆելուց չի փշաքաղվում, ջղայնանում է, բայց մեկին որ հիշում են ակնածանքով, սիրով, չգիտեմ սենց կարոտով եւ այլն, փշաքաղվում են այդ մարդիկ, որովհետեւ այդ մարդկանց մեջ նա ապրում է նորից։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ մենակ մատերիալով ու նյութով են իրանց հարուստը զգում, նրանք որ վերջանում են, վերջացավ։ Դու միջև իրանց վերջանալ է, եթե իրանց նյութը, մատերիալը որ վերջանա, իրանք էլի են վերջացած։
Այդ վերջանալու ու չվերջանալու պայքարի մեջ թաղում են ազգային արժեքներ։ Այ ամենացավալի բանը դա է։ Ըստ ինձ, ես եմ տենց մտածում։ Եվ ես կարծում եմ, որ գոնե ինչ-որ չափով չեմ կարող 100% ճիշտ եմ, բայց ինչ-որ չափով ճիշտ եմ ասում։ Ճիշտ եմ մտածում, ճիշտ եմ տրամաբանում, որ իսկապես մեզ համար հարստությունը, մեզ համար երջանկությունը, մեզ համար կատարյալ լինելու մղումը, կատարելիության հասնելու ձգտումը գոնե, պետքա լինի ոչ թե այդ մատերիալի այդ հիմարությունների մեջ, այլ այն բանի մեջ, որի մեջ որ քո ազգային արժեքները կան, որտեղ որ դու կարող ես քեզ երջանիկ զգալ, որտեղ գիշերը որ քունդ փախնում է, հաստատ այդ բանկիդ հաշիվը չես դնելու բարձի տակ, որ դու քեզ լավ զգաս։ Գիշերը որ քունդ փախնում է մոմենտի տակ, դու պետքա կարողանաս զգաս այն բոլոր ջերմ խոսքերը, այն բոլոր ջերմ մաղթանքները, այն բարի բաները, որ երեսիդ այս կնճիռները սկսի թուլանալ, լրիվ այս մկանները սկսի հանգստանալ, որ կարողանաս նորից քնես, բայց որ սենց ես քնում աշկերդ փագում, որտեվ դու գիտես, որ դու տականք ես, որտեվ քո մեջ լիքը սրիկայություն կա, որտեվ հենց այդ բանկիդ հաշիվը որ լցվել է, լիքը մարդկանցը դատարկվել է, լիքը մարդիկ կորցրել են ցեղած չեղածը, որովհետև դու քո աթոռիդ ու փողիդ պայքարն ես մենակ մղել։ Այդ ժամանակ այսենց կնճիռները սենց լարված վիճակում ես ուզում քնես ու տենում ես չես կարում քնես։ Ու ինչ ես անում, դեղ ես խմում որ քնես։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ հոգի ու սիրտ էին տվել, ու սիրտ ու հոգի էին ստացել իրանց հայրենիքից, իրանց ժողովրդից, իրանց պետականությունից, իրանց մերձավորներից, իրանց սիրելիներից, այդ մարդիկ հանգի սենց լրիվ թուլանում է ու հանգիստ քնում են գիշերները։ Այդ է տարբերությունը այն մարդկանց, ովքեր գիտեն ինչ է ազգային արժեքը, եւ այն մարդկանց, ովքեր որ արժեքը միայն տեսնում են փողի մեջ, եւ հոգու սով են ապրում։ Այդ կնճիռները սենց այդ լարվածությունը հոգու սովից է գալիս։ Գիտեք, չէ՞, բժիշկները որ նայում են, ասենք աշկերի տակ, ասում են լիարդը լավ չի աշխատում, կամ ինչ որ միտեղ են նայում, ինչ որ մի ուրիշ մի բան ասում են, էսի նորմալ չի, էնի նորմալ չի, ինչի՞ց են ասում, որտեվ ինչ որ բան նկատում են, չէ՞։ Այդ նույն ձևի այն մարդկանց մոտ ու մոտ որ հոգու սով կա, որտեվ հոգին դատար կա, որտեվ ինքն էլ գիտի, երբ որ ինքը այդ էշությունները դուրս է տալիս, ինքը գիտի, որ ինքը հետի անում է ինչ-որ մի աթոռի համար, մի պայքարի համար, 2 կոպեկի համար, լափամանի համար, չգիտեմ ինչի համար, եւ այլն փիցայի համար, կամ եսի ինչի համար, ինքը գիտի։ Դրա համար այդ հոգուսովը իր մեջ քանի որ կա, ինքը այսենց կնճռոտած երեսները այսենց սխմած է քնելու գիշերը, ու չի կարողանալու քնի, մինչեւ դեղերը չխմի։ Որտեվ գիտեք, ում էլ խափեք, ում էլ ինչ անեք, ում էլ ինչ չանեք եւ այլն, ինչքան մարդու էլ որ դուք հո ձեզ գիշերը կապ չունի կողքդ ով է պարկած, դու մեկա մենակ ես քնելու։ Այդ տեսակ երևույթները կյանքի մեջ վերլուծելուց է, որ մարդիկ պետքա սկսեն հասկանալ, թե արժեքներից որոնք են իրական արժեքներ, որոնք են ուղղակի, ասենք, առօրյայի մեջ տեղավորվող ինչ-որ միջոցներ հայթայթելու եւ այլն, ասենք, փուլեր, պուճուրիկ բաներ, անարժեք, ով կարա ասի խոսքի օրինակ իր անցյալ ամսվա աշխատած $1000 կամ $5000 կամ $50000 արժեքավոր բան է, մեկը տասեք, աշխատել եք, ծախսել եք, գնացել, ահա, հետո ինչն է մնացել։ Այդ որ աշխատեցիք, գնացիք, ծախսեցիք, այդ որ սարքեցիք տներ, մներ, դղյակներ, էս արիք, են արիք, ինչն է մնացել դրանից։ Այսօր այդ մարդիկ, ովքեր որ այդ վիճակները կարողացան ստեղծեին, բայց իրանց կողքինների ատամները թափավու, բերանները այտենց ջահել տարիքում, ասենք, չկարողացան նորմալ սնվեն, ընտանիքներ քայքայվեցին, էս եղան։ Դուք դղյակներ սարքեցիք։ Այդ դղյակները ձեզ երջանկացնում, հա։ Կարակ ասեք մի հատ, հա։ Կարողանում եք դրանով հանգիստ քնեք։ Լավ եք զգում ձեզ։ Ես չեմ հավատա օրինակ, եթե ասեք էլ նույնիսկ որ, հա, գիտեք, այդ դղյակները մեզ երջանկացնում է, որովհետև դղյակը լավ բան է։ Բայց այն որ մենք դղյակի կողքը մի հատ մեծ պարիսպներ ենք սարքել, դրա կողքը աղբանոցի պես են ապրում մարդիկ, շատ դժվար են ապրում եւ այլն, ասեք դրանից մեր քունը ավելի լավ է տանում գիշերը, որտեղ մերը դղյակ է, ու մեծ չափարներով, պարիսպներով, բանով փակել ենք ու մենք մեզ լավ ենք զգում։ Դա ասեք։ Իսկապես կարող եք ասել տենց բան։ Կարող եք ասել, որ գիշերը հանգիստ եք քնում։ Կարող եք ասել, որ դուք ավելի ձեզ երջանիկ եք զգում, երբ որ գիտեք, այդ ձեր փողից կախված, այդ լարից կախված մարդիկ
ձեր կողքը որ պատտվում են, կեղծ են, իրականում իրանք ձեր հետևից անպայման կխփեն մի հատ։ Բայց այն մարդը, որ մարդկային արժեքներ ունի, իրականում այդ Երևանի սերը գիտի ինչ է, իրականում գիտի այդ հայրենիքի արևը իրան ինչքան ավելի մեծ հարստություն է տալի, այդ Մասիս Սարին նայել ինչքան է իրան ավելի իմաստավորում, քան թե իր դղյակը եւ այլն, այդ մարդը հանգիստ է քնում գիշերը, այդ մարդը հանգիստ է քաղաք դուրս գալիս, այդ մարդը չի վախենում մահից, այդ մարդը չի վախենում ոչ մի բանից։ Դրա համար այդ տեսակ մարդիկ կարողանում են հաղթանակներ կրեն։ Եվ այդ տեսակ մարդիկ են, որ կրեցին այդ հաղթանակը, չէ՞, այս վերջի 2 տարվա ընթացքում։ Այդ տեսակ մարդիկ են, չէ՞, որ համակրանքն են վայելում ժողովրդի։ Որովհետև այդ տեսակ մարդկանց համար այդ փողը չի արժեքը։ Այդ տեսակ մարդկանց համար արժեքը այս է, որ այսօրվա օրով մարդիկ հարցակում կլինի, դիրք կգրավեն։ Ոչ թե կկորցնեն մի բան եւ հետո կասեն, որ գիտեք, այդ մեզ չպետքական տարածքներ էր փոքր տենց կորցրինք, ոչինչ։ Կարևոր չի։ Որ զենք չունեին, ոչինչ, կարևոր չի։ Կամքը բա մեր տղերքի։ Այդ կամքը կա, էդի դուք չեք դրել այդ կամքը։ Այդ կամքը իրանց մորից, պապու, երակներից, չգիտեմ ինչից է եկել, այդ կամքը դուք չեք դրել, է։ Դուք այդ կամքին տեր եղեք, կարողացեք այդ կամքի համար պայքարեք, այդ կամքի համար նվիրվեք, այդ կամքի համար ամեն ինչ անեք, ոչ թե ամեն ինչ անեք, որ ձեր դղյակները սարքեք։ Գնաց էդի, չէ, այդ համակարգը գնաց, բայց գնալուց հետո այդ հետևանքները, այ դուք պետք է լավ մտածեք, բայց ձեզ ամոթ չի, որ այսօրվա օրով, երբ որ մեր սահմանին տղերքը կանգնած են հայրենիք են պաշտպանում, դուք այսօր կեղտոտ բաներ սկսեք խոսալ։ Գիտեք, ազգեր կան, պետություններ, որտեղ որ իրանք իրար մեջ, իրանց չեղած տեղով ուզում են ինչ-որ մի բան անեն, ուզում են իրանք իրանց ներկայացնեն սենց ընենց, ուզում են իրանք իրանց հզորացնեն եւ այլն, ու մենք այսօր ինչ ենք անում, կապ չունի հզորա հզոր չի, ով չի, եթե այդտեղ հնարավորություն կա, որ դու կարաս ոտը դնես իրա գլխին ավելի մի քայլ է թալու առաջ, որ այդտեղից ավելի մոտի կլինի քծվելու սենց քիթ բերնով լափամանիդ մեջ, ուրեմն կկողես իրա գլխին կթռնես այդ լափամանիդ վրան։ Բա մոտ չի։ Բա դուք չեք հասկանում, որ ի վերջո, այս որ այդ եկքա այդ պետությունը, այդ հայկական լեռնաշխարից մնաց այսքան մի բան, այդ այս նույն բնավորության պատճառով է եղել։ Այդ այս նույն տկարության պատճառով է եղել։ Եվ գիտեք ինչ, ամենացավալին, որ երբ որ մարդիկ այս ասում է էսի, անկախ դրանից ինքը ճիշտ է ասում, թե սուտ, երբ որ էսի սկսում է շատ լսել, սուտն էլ է սկսում հավատալ, ու հետո սկսում է այդ սուտը վերարտադրել ու պատմել, ու հանկարծ մանավանդ այսօրվա դարում, այս սոցցանց կոչվածի եւ այլնի դարում, ժամանակին մեր ապու պապեր, ես այդքան էլ տենց 100 տարեկան չեմ էլի տարիքով, բայց 47-48 տարեկան, բայց ես լավ եմ հիշում իմ մանկությունը, ես լավ եմ հիշում այդ մեծերի հարգանքը, այդ մեծերի տված դաստիարակությունը, դասատուներիս խոսքերը, ամեն ինչը լավ եմ կարողանում հիշեմ։ Այդ մարդկանց մոտ, եթե մեկը գնար մի ապուշ բան դուրս տար, այն մի քանիսը կասեն լսի, այդ գաղափարները, այդ մույս անգամ այտենց բան չանես, անիմաստ արտահայտություններ թույլ չտաս քեզ։ Դա անիմաստ է, դա սխալ է, դա տկարություն է, եւ այլն կնստեին քարոզեին։ Հիմա այդպես բան չկա։ Հիմա լայքերն է, էսի է, ասենք սմայլիկներն է, եսի ինչերն է, չէ՞, հիմա ասենք դրա դարն է, չէ՞։ Հիմա դրա համար ասենք դուրս են գալի մի բան են ասում, հետո ինի տարածում, բա լսել ես sense բան կա։ Հա ոնց չի, արա բա Facebook-ում տեսա, բան sense էին ասում։ Ու հետո գնում է, լսել ես, որ խոսքի օրինակ չի կարելի տենց։ Չի կարելի այդ ձևով գնալ առաջ։ Պետք է ամեն բանը ասելուց առաջ մի հատ մտածեք, էլի, մի հատ մտածեք, ասեք, գիտես ինչ, լավ, ես հեչ։ Ես չեմ ասում, էլի, ասենք խոսքի մտածեք, բոլորդ այսօր կամ վաղը չկան, բայց մտածեք, ենթադրենք, ասեք, որ ես մի փոքր մասնիկն եմ, իմ ամբողջ ազգի։ Ես մի փոքր մասնիկն եմ իմ ամբողջ հզոր պատմության։ Ես վաղը կլինեմ, չեմ լինի եւ այլն, ինչ կլինի, բայց իմ հայրենիքը պետք է լինի։ Իմ հաջորդ ծերունները պետք է շարունակեն, սենց է լինելու պայքարը մահի դիմաց, եւ պետք է նրանք գնան առաջ եւ հասնեն
Ինչի ենք գնում այսօր պայքարում, եթե չենք հավատում, որ օրից մի օր մենք կարող արևմտյան Հայաստանը հետ բերենք, այդ մեր մեծ Հայաստանը հետ վերամիավորենք, թե կամքը մեր մեջ չկա, բայց ինչի ենք փողոց դուրս գալիս։ Ինչ ենք օրինակ հոլիվուդյան փողոցները գնում փակում եւ վազում եւ գնում ասում, ասենք պայքար մինչեւ վերջ, ինչի համար։ Եթե մեր մեջ այդ կամքը չկա, երբ որ թուրքը հարձակվել է, հայ երեխեքը կռվում են մեր զինվորները, մեր արիացի մաքուր տղերքը, եւ մենք դրանց թիկունքում տան մեջ կայնած sense բամբասում ենք իրար միս ենք ուտում։ Բքանի կոպեկ արժի այդ փողոց դուրս գալը պայքար մինչև վերջ։ Ու հանգարց ինչ որ մեկը կապ չունի, էտի կես բառ հայերեն մի բան ասում կամ չգիտեմ ինչ անում կամ ինքը ընդհանրապես թքած ունի քո ազգիդ վրա ուղակի գալի ձևականության համար քծվում է ինչ որ ասենք կարապիլիճը եւ այլն ու մեկ էլ վերցնում մեծարեք բանարեք էս կոմենկո մենք կարողա լավ ազգային մարդիկ խոսան ու դրանց ասենք ոչ մեկ ոչ մի բանի տեղ չդնի գիտեք այ իմ համար ամենացավալին որ մենք մեր եղած ազգային արժեքներին տեր չենք կանգնում ասում սահմանի բերանը տղերքը կռվում են սահմանից ներս տան մեջ մարդիկ բամբասում են իրար միս են ուտում չգիտեմ ախր գիտեք նայում ես մարդկանց որոշ ժամանակ վերլուծում ես ասում ես արա աղջիկ ջան ախր Նայրա Զորաբյան ջան դու կարող ես լինել շատ խելացի մարդ ինչի ես կեղտոտ բաներ գրում հիմա այդ սահմանի վերաբերյալ կամ ինչի ես արտահայտություն արում ընդհանրապես բոլորը պետք է մի եթե ասում է որ ազգը բանակ է դառնում բա ոնց ազգը բանակ դառնալու եթե բանակի տղերքը դեմը կռվում են հետև իրար միս է կուտում ինչ ազգը բանակ դառնալու մասին է խոսքը սենց ալնելու թե մենակ բանաստեղծությունների մեջից երբ որ խմում եք երկու բաժակ քեզ քո հավաքական ուժը կփրկի չգիտեմ էլի սենց այս բանաստեղծությունից բառեր մարեր եւ այլ ախր չի կարելի տենց խմում ենք մենք մեր ազգի կենացը արա մի խմի կրված ենք չէ թքած ունեմ ես էս նրա վրա էս մարդու վրա բայց որ մեր հորողպերը մեռել է այդում ենք բարիշենք իրար հետ հորողպոր մեղքն էր որ դուք իրար հետ չէիք խոսում լավա մեռավ բարիշեցիք արա սենց տկարություններ կա մեր ազգի մեջ երբ պետք է գա այդ անտերը վերանա մեր ազգի մեջից երբ պետք է մենք սկսենք հասկանալ մեր արժեքները որ չէ մենք Ավեի լավա մարդկանց իրանց սաղ ժամանակ գնահատենք ավեի լավա որ մարդկանց իրանց արժեքների համար գնահատենք ոչ թե իրանց դղյակի համար կամ սարկած կարողությունների կապիտալների համար կամ իր գրաված դիրքի ու պաշտոնի համար այլ մարդկանց գնահատենք որ իրանք իրանցից մի բան են ներկայացնում հասկանում եք ու հետո պետք է մենք մի հատ մտածենք կարող է այս ազգի մեջ իսկականից sense ասենք ինչ որ այն բան կա էլի հայախոսների մի հատ բանակ որոնք որ ընդհանրապես մեր ազգին չեն պատկանում կարող է կա տենց բան հնարավոր է չէ հնարավոր է որ լինեն հայախոսներ որոնք որ ընդհանրապես մեր ազգի հետ կապ չունեն ուղղակի իրանք հայերեն խոսում են բայց ուրիշ ազգ են իրանք ուրիշ դուդուկ են նվագում ուրիշի ջրաղացին են ուզում ջուր լցեն եւ այլն Ախր մեր ազգը ստեղծող ազգ է, ստեղծագործ ազգ է, մեր ազգը կարա լիքը բաներ անի, լիքը բաների հասնի։ Չեք հավատում։ Դե նայեք Ամերիկայի պատենտների գիրքը, որ Ստեփան Փարթամյանը իմ լավ ընկերը գրել է գիրքը հանել է մեջից բոլոր պատենտները։ Հələ մի հատ նայեք, այս երկրում ես օրինակ ցանկացած տեղ խոսալուց այդ մարդկանց ամերիկացիներին օրինակ ասեմ, հա դուք գիտեք ինչ է, դուք կարող է հզոր եկապետություն եք էս կոմեն բան, բայց օրինակ մարդկային առումով մարդու դուք հանգարց ինձ չնայեք սենց վերևից նայեք էլի այդ իբր թե ձեր կարծիքով, որ ես ասենք իմ երկիրը քարտեզի վրա չի երևում։ Նայ գիտությունով, պատմությունով, ամեն ինչով, մշակույթով եւ այլն, դուք այսենց նայեք ինձ։ Այսենց, որտեվ այդ որ դու այսօր օգտվում ես խոսքի օրինակ, այդ ձեր ATM-ի մեքենայից հայն է սարքել, ձեր ավտոմատ տրանսմիշնը եւ այլն հայն է սարքել, ձեր MRI մեքենան հետո ինչ որ հայը չի ստացել Նոբելյան մրցանակ ուրիշն է ստացել, այդ էլ արդեն էլի մեր տկարությունից է ու նրանց աֆերիստությունից։ Գիտեք ինչ, այսենց կնայես մյուս անգամ, այդ բետոնները որ տենում ես 4 կողմ, այդ բետոնի պտտացնելու կոնկրետի մեքենան հայն է արտադրել, հայն է ստեղծել եւ այլն, լիքը բաներ։ Դրա համար սենց կնայես ինձ մյուս անգամ։ Բայց երբ պետք է մենք դա հասկանանք, երբ պետք է դրա արժեքը մենք սկսենք տեսնել։ Ու այդ մարդիկ ովքեր որ դա ստեղծել են, դրանք հարուստ մարդիկ չեն եղել։ Ֆինանսական առումով։ Դրանք հարուստ մարդիկ են եղել, որտեղ դրանք պատմության մեջ գրվեցին։ Բայց հիմա այդ նույն ստեղծագործ հայը
իր հայրենիքում էլ կարա, չէ՞ ստեղծի։ Այս վերջի 30 տարում այդ մարդիկ այդ ստեղծագործելու իրանց հնարավորությունը ինչքան որ կարային արեցին, հետո չկարողացան էլ դիմակայեն, որովհետև երբ որ քո դիմացինը չի հասկանում, թե ուղեղը ինչ բան է, ոնց պետք է օգտագործվի, երբ որ ինքը կոչվում է նաև քո վերադասը եւ այլն, այտենց միջավայրում ապրել եւ ստեղծագործելը դա անհնար է։ Բայց հիմա իրավիճակը փոխվել։ Եվ այս իրավիճակը փոխվելուց հետո այս իրավիճակը փոխել է հենց ազգը։ Եվ չի կարելի այսօր դրանից հետո կանգնել ուրանալ ինչ-որ բաներ, չհասկանալ, չգնահատել, ամեն ինչ որ կա, չգիտեմ, աշխարհի վրա կատարվող երևույթներ բերել բարթել ինչ-որ մի մարդու վրա։ Այնինչ մարդը փլած տունը եկել եք, մեկ արա բայց չհասկացա, այս ինչի չի սարքված։ Արա համբերի սարքում ենք։ Ինչի բա այս, արա այս պատը փլած էր, այս պատից բացի տակը ֆունդամենտն էր փլած, ֆունդամենտն ենք սարքում, դրա համար չես տենում։ Ու լիքը սենց բաներ։ Չէ, բայց գիտեք ինչ, ավեյլավա վիրավորենք, դա ամենահեշտ բանն է։ Ավեյլավա, ասենք խոսքի օրինակ, անշնորհակալ լինենք։ Ամենահեշտ բանն է, բա ինչ, ոչ ես նստելու խորանաս երկար բարակ ասես, բան։ Դե որտեվ ովքեր են այդ անշնորհակալ, ինչ որ մի ձև մեկից կախված են, չէ՞։ Հիմա եթե մեկը մի բան է խոսում, որովհետև կարող է ինքը պատկանում է այնց մի հատ բանի մամուլի աղբյուրի կամ հերոստանգերության, որի տնօրենը ինչ որ մեկն է, որը որ իրան ինքը չի կարա նրան հակառակ խոսա։ Եթե առիթ լինի ինքը պետք է գցի օրինակ ներկա իշխանությանը, որտեղ նախկինից հələ դեռ ինչ որ մի ձև կախված է, ինչ որ մի բաներ պետք է ասի, կամ մարդիկ, որոնք որ վարձու մարդիկ են, իրանց կյանքում իրանց գործով, մասնագիտությունով վարձու, ես չեմ, ուղղակի գիտեք ոնց է, ասենք, երբ որ մեկը գնում է երգում ու իրան վճարում են երգի համար, դա լավ բան է, դա իր մասնագիտությունն է, ինքը երգիչ է, բայց երբ որ մարդիկ գնում են ուղղակի վարձու փողով խոսալու, ոչ թե այն բանախոսները, որ ասենք, չգիտեմ, էլի, նույնիսկ դրա մեջ էլ կա բան, չէ՞, մենք ունենք այտենց լավ մասնագետ մարդիկ, որ ձրի են իրանց ամեն ինչը տալի եւ կան մարդիկ, ովքեր որ այդ իրանց մասնագիտական փորձը փողով են ծախում, էդ էլ իր հերթին, բայց այն որ կեղտոտ բան տարածելու, որին ինքը չի հավատում, իրան նյութը իրանք են տալի, ոչ թե այդ մարդու գիտելիքներն է ինքը տալիս ու ասում է դրա դիմաց վճարեք, այլ իրան տալիս են նյութը, ասում են որ այսի գնա խոսա, բայց չի հասկանում ինքը ինչի համար է խոսում, այսի որ դու խոսաս լավ կլինի լափամանա էս այնա եւ ինչ որ մի երկու բաներ, բայց դրանով ինքը վնասում է իր ամբողջ ազգին, դրանով վնասում է ազգային շահեր եւ այլ տարբեր տեսակ բաներ։ Հիմա մի հատ նայեք, էլի ես ուղղակի գիտեք ինչա։ Գիտեք ինչի չեմ տալի անունները։ Հաստատ լրիվի անունները կարամ տամ, հերթականությամբ, բայց գիտեք ինչի չեմ տալի։ Ժողովուրդ, մենք փոքր ազգ ենք, մենք քիչ ենք։ Եվ ատելության մթնոլորտ տեսնելը իմ համար շատ ցավալի է, իսկապես ցավալի է, ամենայն անկեղծությամբ ցավալի է, որ հիմա անուններ տամ, այդ անունների հետևից որ տարբեր մարդիկ, տարբեր ձևի հայոյանքներ եւ այլն, ժողովուրդ ինչա դրանով իմ մոտ ավելանալու կամ ձեր մոտ կամ մյուսի մոտ, ոչ մի բան, ոչ մի բան, դրա համար մենք մեզ պարզապես պետք է ընդհանուր գաղափարական փոփոխություն, ընդհանուր տրամաբանության փոփոխություն, ընդհանուր մոտեցման փոփոխություն, այդ անձերը կապ չունեն, այդ անձերը ոչ մի բան չեն, այդ անձերը իրանք կմաքրվեն, եթե մեր տրամաբանությունը փոխվի, եթե մեր մտածելակերպը փոխվի, այդ անձերը ինքնամաքրմամբ կզբաղվեն ու կհեռանան ասպարեզից ընդհանրապես, բայց քանի մենք սկսենք այդ անուններով բանով, գիտեմ, որ այդ մյուս կողմը տենց է անում եւ այլն անընդհատ փորձեն, բայց արդեն Են մի հատ շատ վատ խոսք, այլ ծակված են արդեն, ասենք արդեն բացահայտված են, էլի հասկանում եք, դրա համար դա այդքան էլ էական չի։ Այդքան էլ էական չի։ Էականը մենք ենք, էականը ազգն է, էականը այն տղերքն են, որ այսօր մեր սահմանն են պաշտպանում։ Էականը այն մարդիկ են, որ անկախ դրանից իրանց աթոռ տվել են, չեն տվել, իրանք թքած ունեն այդ աթոռի վրա։ Ինքը ունի գիտելիք, ինքը ուզում է տա։ Ինքը ունի փորձ, ինքը ուզում է տա, ինքը ունի կամք լավ բան անելու, ինքը անում է անկախ դրանից դրա դիմաց իրան ինչ են խոստացել, դո չեն էլ կարա խոստանան, այն հզոր մարդկանց ինչ պետք է խոստանաս, խոստանա, թող խոստանան, որ մեր հայրենի հողերը մեզ հետ տան, այդ տականքները թող խոստանան, որ մեզ որևէ մի բան կարող են օրից մի օր հետ տալ, այդ ժամանակ կարելի ասել, որ մի բան խոստացան դրա դիմաց
Մենք մեր եղած չեղածը դրեցինք, բայց անձնանվեր, ազգանվեր մարդկանց գործը ոչ մի բանի դիմաց չի արվում։ Այնց այդտեղ գալիս է մի հատ գեղեցիկ բառ, անշահախնդիր։ Օրինակ դուք ինչի եք շատ սիրում ձեր մանկական ընկերներին, դասարանցիների, բաներին եւ այլն, չէ՞։ Ես օրինակ գժվում եմ դասարանցիների համար, մանկական ընկերներիս հետ, երբ որ խոսում ընկերներիս հետ, ես հարստանում եմ։ Իմ դասարանցիների հետ խոսալուց իմ համար է իրանց հետ հանդիպելուց տեղ ընկերներ եւ այլն, իմ համար դրանից մեծ հարուստ, գիտեք ինչի։ Որտեւ այդ իմ անշահախնդիր տարիների ընկերներն են, մենք չենք էլ իմացել փողի ինչ բան է, բայց եղել ենք լավ ընկերներ, ընկերուհիներ։ Իսկ հետո որ ձևավորվել են շրջապատ եւ այլն ֆինանսի շուրջ հավաքված, բիզնեսի գործի կամ չգիտեմ ինչի շուրջ հավաքված, դրանք եղել են տարբեր տեսակի ընկերություններ։ Այդ դրանք կյանքում չես կարող հայմատես այն մանկական անշահախնդիր, որտեվ այդ անշահախնդիր բառը ինքը տես շահ չունի, չէ՞, անշահախնդիր, բայց ինքը այնքան թանկ բառ է, որովհետեւ դու չես կարող ուղղակի փողով առնես, էլ այդ անշահախնդրություն բառը։ Դա մեծ բան է։ Դրա համար, երբ որ ձեր շրջապատում դուք գտնում եք այդ անշահախնդիր մարդկանց, առաջինը փորձեք նմանվել իրենց այդ անշահախնդիրներին եւ փորձեք ինչքան կարա գնահատեք այդ անշահախնդիրներին, որտեւ այդ անշահախնդիր մարդկանց շնորհիվ է, որ երկիրը կառուցվում, պետականություն, մարդկություն, սեր, ընտանիքներ, անմնացորդ սեր։ Ինչ է նշանակում անմնացորդ սեր։ Ինչ որ մի բանի դեմ չես անում, չէ՞, դու ուղղակի անում ես, որտեվ դու էդի ուզում ես, դու որտեվ սիրում ես։ Այ երբ որ տենց է, հայրենիքի հանդեպ է սերը այդ տեսակ լինում։ Հայ ժողովրդի ու հայ մարդու հանդեպ է տենց լինում սերդ։ Այդ ժամանակ դու արդեն հզոր ես եւ հարուստ։ Դու սխալներ չես կարա թույլ տաս։ Նույնիսկ որ ձեռդ գցես այդ տոպրակի մեջ, որ չգիտես ինչ ես հանելու հիմա, անելու հաջորդ քայլդ, հաստատ սխալ դուրս չի գա այդ տոպրակի մեջից, որտեղ վերջացել են սխալները, այնտեղ երբ որ շահի համար մի բան անելն է վերջացել քո համար։ Այդ ժամանակ դու հարուստ մարդ ես իսկականից։ Իսկ փողը ընդհանրապես կարևոր բան չի։ Հարցեր, ուտելիք, մուտելիք, չգիտեմ, տարբեր բաներ, բայց հարստությունը այն է, որտեղ որ մարդը հասնում է անշահախնդրության, որ մարդը անում է մի բան, որը որ ինքը սիրում է։ Այդ արդեն հարուստ մարդու բան է։ Ես մեր տղերքին, սահմանի կանգնած եւ աղջիկներին, եւ բոլորին, մեր սահմանը պահող մեր հայրենակիցներին բոլորին մաղթում եմ ուժ, կորով, անփորձանք լինեք։ Մեր բոլոր հին աստվածները, որ 12000 տարուց ավել մեզ տեր են կանգնել, բոլորը ձեզ տեր լինեն։ Մեր բոլոր հին աստվածները ձեզ տեր լինեն ու պահապան, այն հին հզոր հայ աստվածները, որոնք որ տեր են եղել մեր պետականությանը, մեր երկրին, որ ծովից ծով է դարձել, որ մեր բնորանի, մեր ավետյաց երկրի հիմնադիրներն են եղել, իրանք բոլորը ձեզ տեր ու պահապան լինեն։ Շնորհակալ եմ բոլորիցս ձեր ուշադրության համար, մաղթում ձեզ ամենալավն ու բարին, շատ եմ սիրում իմ ազգին, շատ եմ սիրում մեր ժողովրդին, մեր հայրենիքը եւ հուսամ, որ օրից մի օր մանավանդ է իրավիճակը, որ ստեղծվեց համաշխարհային մասշտաբով, որ բոլոր տեղերը դարձան այդ մատերիալը գնաց, չգիտեմ, էս եղավ, այն եղավ, բան բալանսները փոխվում են, տա Աստված մի օր, տան Աստվածները մեր, որ մի օր մենք բոլորս մեր ավետյաց հողի վրա հայտնվենք ու մեր հզոր կամքով, անշահախնդրությամբ եւ անմնացորդ սիրով կարողանանք հետ բերենք մեր հայրենիքը, մեր հայրենի հողերը։ Չի սազում թուրքին, որ կինո է նկարում ու ասում է վրեն, չգիտեմ, էսի Այա Սոֆիայի տակի, տաճարի տակի կամուրջներն են տանում են, էսին սուլթանատի, ենին սուլթանատի եւ այն արա ռադեղեք գնացեք, արա դուք ով եք, ախր դուք էդի չեք էլ սարքել սկի, ձեր ճարտարապետները որ լինեին մի հատ ստից զիբիլ կարող է սարքեին, բա դրանից հետո ինչ եք սարքել։ Ինչ որից է, մերն էլ լնելու է, մեզ ընդամենը խանգարում է մի բան, շահը։ Երբ որ մենք շահի համար ազգային արժեքների վրա ենք թքած ունենում, այդտեղ մենք կորցնում ենք, մեզի պետք չի թշնամի, այ շահն է մեր ամենամեծ թշնամին։ Դրա համար, երբ որ մենք կհաղթարենք դրան, նաև կհաղթարենք բոլոր մնացած ամեն ինչերը։ Շնորհակալ եմ բոլորիցս, մինչ նոր հանդիպում, ցտեսություն ձեզ։